Western Armenia TV-ի եթերում մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք Արցախի արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն ձեզ, բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, այսօր օգոստոսի 25-ն է, մեր նկարահանումը իրականացնելու օրը, եւ ըստ որոշակի տվյալների պետք է այսօր հանձնվեր Բերձորը, սակայն այն երկարացվեց մինչեւ սեպտեմբերի 2-ը։ Այժմ ինչ իրավիճակ է Արցախում եւ ինչ կասեք այս առնչությամբ։ Ըստ պաշտոնական տվյալների եւ ըստ ռուսկապահների հետ ունեցած հանդիպման տվյալների, որը 2 օր առաջ տեղի ունեցավ Արցախի խորհրդարանական 5 խմբակցությունների ղեկավարների եւ ռուսաստանի հրամանատարի միջեւ, նոր ճանապարհով երթևեկելը կսկսվի այն պահից, երբ արդեն ամբողջովին պատրաստ կլինի այն միջանկյալ ճանապարհը, որը նախատեսված է, եւ քանի դեռ այդ նոր ճանապարհը պատրաստ չէ, ապա Արցախի Հանրապետության բնակչությունը օգտվելու է նախկին ճանապարհից ռուս պահպանների սկողության ներքո, այնպես որ այս պահի դրությամբ այսօր առավոտյան Արցախի ներքին գործերի նախարարությունը նույնպես հաղորդագրություն տարածեց, որ ճանապարհը Ստեփանակերտ Գորիս Երևան ճանապարհը աշխատում է անխափան, անվտանգ եւ գտնվում է ռուս պահպան զորակազմի հետկողության տակ։ Պարոն Հակոբյան, ասացիք, որ խորհրդակցություն է տեղի ունեցել, եւ ինչ եք կարծում, որքան կշարունակվի հին ճանապարհով, այսպես ասած, երթևեկությունը, եւ հնարավոր է անընդհատ ժամանակ ցկել։ Խնդիրը կայանում է նրանում, որ հին ճանապարհը օգտագործվելու է այնքան ժամանակ, քանի դեռ նորը պատրաստ չէ։ Իսկ նոր ճանապարհի պատրաստման հարցը օրերի խնդիր է, եւ հավաստի ասում են, որ այդ ճանապարհը օրերս պատրաստվելու է, կոնկրետ ժամկետներ չեմ կարող ասել, սակայն մեկ բան հստակ է, որ երբ արդեն ճանապարհը պատրաստ լինի, ապա կդադարեցվի հին ճանապարհով երթևեկելը։ Եվ պարոն Հակոբյան, նաև տեղյակ եմ, որ այցելել եք Աղավնու, Բերձոր, այնտեղ ինչպես էր իրավիճակը, քանի որ 3 վերջին բնակիչը լքեց Աղավնոն, տները մի մասը այրում են, մի մասը ոչ, այս մասին կուզեի դուք խոսեիք։ Ինչպես ասած, վերջին 1-2 օրվա մենք ինֆորմացիա որպես այդպիսին առաջին ձեռքից չեմ կարող ասել, քանի որ ինքս այնտեղ չեմ գտնվել, սակայն հստակ էր, որ 20-21 պետք է արդեն եւ Աղավնոյի եւ Բերձորի բնակիչները դուրս գային։ Որոշակի այդպիսի փորձեր եղել է Աղավնոյում, կամ որքան որ տեղյակ եմ նաեւ Բերձորում, որ նման գործողություններ փորձ է արվել, որ կատարվի, սակայն տեղի հրշեշ ծառայությունը դրանք նաեւ կարողացել են կանխել, որովհետեւ ինքը նաև այդ ճանապարհի առումով է վտանգավոր։ Վերջին անգամ, երբ որ մենք անցնում ենք այդ ճանապարհով, ճանապարհին հարակից այդ լանջերը նույնպես հրդեհված էր, բայց դա ուղղակի եղանակային պայմաններից ելնելով, այս պահի դրությամբ որքան տեղեկացված եմ եւ որքան հաղորդագրություններ կան, եւ Աղավնոյում, եւ Բերձորում արդեն խաղաղ բնակիչներ չկան, և կարծում եմ, որ մարդիկ սպասում են, թե երբ պետք է նոր ճանապարհով երթևեկեն։ Պարոն Հակոբյան, հորդորվում էր Բերձորի Աղավնոյի բնակիչներին ընդհանրապես չհրդեհել տները, որպիսի ստանան փոխհատուցում, այս մտքի հետ համաձայն եք արդյոք։ Ասենք ցավոք սրտի մենք հասել ենք մի այնպիսի իրավիճակի, երբ սեփական տունը պաշտպանել չպաշտպանելու փոխարեն արծացվում է հրդեհել թե չհրդեհել հարցը, եւ ընդհանրապես մեր դիրքորոշումը այնպիսին է, որ յուրաքանչյուր ոք ինքը անձնական ողբերգություն է ապրում իր տունը թողնելը ճշնամուն, եւ որևիցե ինչ որ հորդոր թե հրդեհել թե չհրդեհել, կարծում եմ տեղին չի, որովհետեւ Աստված մի առասց է մեզանից մարդիկ, որպիսի եթե հանկարծ հայտնվեին այդ իրավիճակում, եւ ընդհանրապես կարծում եմ, սա շատ արհեստական մի թեմա էր, որը
այսպես ուժգին բարձրացվեց եւ սկսվեց արծածվել, որովհետեւ փաստորեն մենք քննարկում ենք տունը հրդեհել, թե չհրդեհել, երբ հայրենիք այս կամ այն պատճառով անցնում է թշնամու ձեռքը, կարծում եմ սրանք արդեն երկրորդական խնդիրներ են եւ կարծես թե անզորությունից ելնելով ինչ որ գործողություններ, չեմ կարծում, որ դա այդպիսի կարևորագույն խնդիր է, որը ընդհանրապես համացանցում այսպիսի բում բարձրացավ եւ ընդհանրապես սկսեցին քննարկել սեփական տունը հրդեհել, թե չհրդեհել։ Թերևս, պարոն Հակոբյան, այդ մեծ բումը բարձրացավ հենց ադրբեջանական դաշտից եկավ այդ հոսքը, որովհետև ադրբեջանցի մի քանի օգտատեր իրենց Facebook-յան էջերում հրապարակել էին 90-ականներին Բերձորի կադրերը, երբ մի քանի ընտանիքներ, ովքեր որ պետք է տեղափոխվեին Բերձորի, ծրդել էին իրենց տները, քանի որ այսպես ասած ադրբեջանի կողմից եղել էր հրահանգ, որպիսի հրդեհեն եւ հայրին տներ չթողնեն, իսկ նրանք պարծենում էին նրանով, որ հայերը իրենց նոր կառուցված տները թողնելու են իրենց։ Անկեղծ ասած, ադրբեջանական ինֆորմացիոն պատերազմը հայերի դեմ եւ Հայաստանի եւ Արցախի Հանրապետության դեմ դա մեկ օրվա կամ մեկ ամսվա պատմություն չունի։ 30 տարի շարունակ մենք գտնվում ենք այդ ինֆորմացիոն մեդիա պատերազմի դաշտում եւ ցավոք մենք այդպես էլ չկարողացանք հաղորդ պատճառի պատասխանել այդ ինֆորմացիոն պատերազմի եւ շատ հաճախ մենք ինքներս ընկնում ենք այդ թակարդը եւ կարծես թե տրվում ենք այդ սադրանքներին։ Բնական է, որ ադրբեջանցիները ամեն ինչ անելու են, որպեսզի հայերին կամ շեղեն հիմնական բուն թեմայից կամ նրանց գցեն այլ ինֆորմացիոն դաշտ, քննարկեն այնպիսի հարցեր, որ դրանց փոխարեն պետք էր այլ ավելի կարևոր հարցեր քննարկել։ Թշնամին օգտագործում է իր բոլոր գործիքակազմը այս հիբրիդային պատերազմի մեջ եւ դրանցից մեկը նաեւ այս գործիքակազմն էր, որը հաջողությամբ օգտագործեց թշնամին եւ մենք կարծես թե տրվեցինք այդ պրովոկացիային։ Զարմանալ թշնամու գործողություններից կամ մեղադրել թշնամուն իր գործողությունների մեջ, կարծում եմ ճիշտ չէ, այլ փոխարենը մենք ամեն անգամ պետք է կարողանանք գոնե դասեր քաղել, ինչ էր անում թշնամին, որ մենք չկարողացանք պատասխանել, որովհետև դրանք լինելու են շարունակական բնույթ, կրելու են շարունակական բնույթ եւ գոնե մենք պետք է պատրաստ լինենք դրան։ Պարոն Հակոբյան, այժմ ինչ աշխատանքներ է տանում Արցախի կառավարությունը, իշխանությունները եւ արդեն արտախորհրդարանական կուսակցությունները։ Արցախի իշխանությունները իրենց ներկայացմամբ փորձում են ամեն ինչ անել, որպեսզի այս դժվարին իրավիճակում կարողանան ազգաբնակչության կենսական պայմանները հոգան եւ պաշտպանեն անվտանգությունը։ Սակայն մի բան շատ պարզ է եւ ցայտուն, որ այսօր Արցախում տիրում է համատարած անհանգստության եւ անորոշության մթնոլորտը։ Արցախի ինդիմադիր ուժերը փորձում են վերանել այդ խնդիրները, ստիպել իշխանություններին, որպիսի կարողանան խոսել իրենց ժողովրդի հետ, որովհետեւ ժողովրդին անհանգստությունից, անորոշությունից կարող է հանել միայն իշխանությունների կողմից տրված հստակ բացատրությունները եւ ապագայի նկատմամբ իրենց գործած գործողությունների պլանը, քանզի այսպիսի համապատրաստից ինֆորմացիաներ ստանալը, համապատրաստից իրողություններին հակադարձվել, հանդիպելը էլ ավելի մեծ անորոշություն եւ անհանգստություն է մտցնում ժողովրդի մեջ։ Արցախը ներկայումս ծանր իրավիճակում փորձում է ինչ որ կերպ դիմակայել այն մարտահրավերներին, որոնք առկա են, եւ նաեւ մեծ խնդիր է այն հանգամանքը, որ այսօր Արցախում նաեւ ժողովրդը միասնական չի, որ չկա այն համաժողովրդական համախմբումը, ցավոք սրտի չկան այնպիսի քաղաքական գործիքներ կամ քաղաքական ուժեր, որոնց անվերապահորեն վստահի Արցախի ժողովուրդը, այդ իսկ պաճառով այսպիսի մասնատված անորոշ անվստահության մթնոլորտում գտնվող իրավիճակ ունենք։
Եվ այս ամենի ֆոնին Ադրբեջանի նախագահը հորդորում է, թե Արցախը ոչ մի կարգավիճակ չի ունենա եւ Արցախում ապրող հայերը կլինեն շարքային ադրբեջանցիների նման։ Այս սրա վերաբերյալ ինչ կասեք։ Կարծում եմ, որ Թշնամին ինքն էլ է տեսնում, ինչ իրավիճակում է հայտնված Արցախը եւ գտնում է այն թույլ կետերը, որոնք մեր մոտ առկա են, եւ փորձելու է իր քարոշական մեքենայի միջոցով էլ ավելի խորացնել այդ տեղերը։ Բայց չէ՞ որ հենց աշխատում է այս քարոշական մեքենան։ Եթե, այո, եւ մենք պետք է դա ընդունենք ոչ թե որպես իրականություն, այլ քարոշչություն եւ կարողանանք հակադարձել այդ քարոշչությանը։ Որևիցե մեկ անգամ Ադրբեջանի իշխանությունները կամ որևիցե մի նախագահ Ադրբեջանի չի հայտարարել, որ ինքը ընդունելու է, որ Արցախը ունենալու է կարգավիճակ։ Հասկանալի է, որ այդ հորջորջվող արտահայտությունները գրած պարտությունից հետո ավելի ցավագին են մեր կողմից ընդունվելու, որովհետև երբ որ մենք հաղթանակած էինք, մենք կարծես թե անլրջության էինք մատնում այդ հոխորտանքներին, սակայն քանզի այս պահի դրությամբ դեռևս հայը չի թոթափել պարտության բեռը ամբողջովին, նրա մոտ դեռևս այդ հիշողությունները կան Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի ղեկավարի կողմից ցանկացած հոխորտանք ել ավելի ցավագին է ընդունվելու, հենց այստեղ է իշխանությունների դերը, որ իրենք պետք է կարողանան այնքան վստահություն վայելեն ժողովրդի մեջ, որ ամեն այդպիսի հոխորտանքի կամ այդպիսի հոխորտանքից առաջ իրենց հնչեցրած խոսքը իր սոցիալական ժողովրդի մոտ ավելի մեծ արժեք ունենա, քան Թշնամի երկրի, Թշնամի պետության ղեկավարի խոսքը։ Մենք նույն այդ ինֆորմացիոն պատերազմի, հիբրիդային պատերազմի մեջ ենք եւ այդ Ալիևի հոխորտանքներն էլ դրա ատրիբուտներից մեկն է, այնպես որ այդպիսի խնդիր, որպես այդպիսին միշտ լինելու է, բանը կանում է նրան, թե մենք արդյոք կարողանալու ենք այդ հոխորտանքներին, այդ գործիքակազմին կարողանանք հակադարձել։ Թերևս, պարոն Հակոբյան, անընդհատ լինելու են բնականաբար նման խոսակցություններ, Ադրբեջանը անընդհատ սադրելու է, եւ այս ամենի ֆոնին, եթե հաշվի առնենք, օրինակ սեպտեմբերի 2-ից հետո տրվում են այն համայնքները նույնպես, այս պարագայում Արցախը ինչ խնդիրների առջև է կանգնում։ Արցախի խնդիրները այս իրադարձություններով հանդերձ բաժանվում են երկու մասի, դրանք անվտանգային խնդիրներն են և սոցիալ-տնտեսական խնդիրներն են։ Անվտանգային խնդիրները դա պետության, պետական պաշտպանության բանակի խնդիրներն են, որոնք մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի յուրաքանչյուրը, եթե ինչ-որ մեկ լումայով կամ 1 գրամով կարող ենք ուժեղացնել այդ գործողությունները, պաշտպանությունը ընդհանրապես, ապա պետք է լծված լինենք այս գործին։ Միևնույն ժամանակ նման անվտանգային խնդիրներ ունեցող երկրում անընդունելի է, որ գործեն որևիցե տեսակի սոցիալական անարդարության նշաններ, այսինքն կան օբյեկտիվ նշաններ, դա անվտանգային խնդիրներն են, որոնք մեզանից անկախ են այդ անվտանգային խնդիրները, բայց կան սուբյեկտիվ խնդիրներ, դա երկրում տիրող սոցիալական անարդարությունն է, որը իզորու ենք մենք այդ խնդիրների դեմ պայքարելու եւ պարտավոր են իշխանությունները այդ խնդիրները վերացնելու, որտեղ 1-2-ում որտեղ անվտանգությունը գտնվում է ցածր մակարդակի վրա, ապա շատ բարձր մակարդակի պետք է գտնվի սոցիալական արդարությունը, որը իր հերթին կբերի հասարակության համերակությունը եւ հասարակությունը կկարողանա համախմբվել, լինել մի բռունցք, որպիսի կարողանա դիմակայել այդ անվտանգային խնդիրներին։ Արցախի խնդիրը կազմակերպվում է համախմբման մեջ, որպիսի կարողանան համախմբված դիմակայել այն բոլոր մարտահրավերներին, որոնք մեկը մյուսի հետևելու են եւ հաջորդելու են, եւ մեկը մյուսից ավելի դժվարի եւ ցավալի որոշումների կարիք է լինել։ Պարոն Հակոբյան, այսօր շարքային Արցախցին ինչ սոցիալական խնդիրների է բախվում, որոնց մասին որ նշեցիք անարդարություն անվանելով։ Գիտեք, սկսած բնակարանային խնդիրներից,
վերջացրած կենսական պայմաններ ապահովելու այս ամբողջ լայն դիապազոնի մեջ յուրաքանչյուր արցախցի հանդիպում է այդպիսի խնդիրների, հա, այնպես էլ չէր, որ Արցախը որևիցե սոցիալ-տնտեսական խնդիր չունեցող երկիր էր եւ մարդիկ այսպես որևիցե խնդիր չունեին եւ միայն պատերազմը պատարեց դա, առավել եւս պատերազմի արդյունքում, երբ որ իհայտ եկան արդեն տեղահանվածների նոր բնակարանների խնդիրներ, նոր կենցաղային պայմանների խնդիրներ, դիշերը քնելու տեղ ունենալ չունենալու խնդիրներ, այս պարագայում, երբ որ մենք տեսնում ենք, որ որևիցե մեկի համար ամեն ինչ կարելի է եւ հեշտ մաչելի է, հնարավոր է, իսկ մյուսի համար այդ նույն բաները գրեթե անկարելի են դառնում, արդեն իսկ դառնում է խնդիր բոլորի համար։ Սոցիալական հավասարության, սոցիալական արդարության սկզբունքը այս իշխանությունները պետք է հասկանան, որ ամենաառաջի հերթին իրենք պետք է այդ պատերազմյան Արցախում կարողանան այդ հարցը լուծել, որը զուտ սուբյեկտիվ գործողություն է, դրա համար պետք է կամք եւ կարողություն եւ ցանկություն, որպեսզի այդ հարցերին լուծում տան։ Մնացած հարցերը հասկանալի են, որքան օբյեկտիվ հարցեր, որոնք նաև կապված չի այդ իշխանություններից, բայց որպիսի իշխանությունները Արցախում լինեն ուժեղ, իրենց անհրաժեշտ է, որպիսի լինի համախմբված ժողովուրդ։ Համախմբված ժողովուրդ լինելու համար այդ իշխանությունները պետք է բարի լինեն երկրում, ստեղծեն սոցիալական արդարության մտնոլորտ, սկսած սովորական թանկացումներից վերջացած բնակարան ունենալ չունենալու հարցերը այսօր Արցախցին ավելի սուր է ընկալում, քան թե կընկալեր միջև պատերազմը։ Պարոն Հակոբյան, թերևս եզրափակելով այսօրվա մեր հարցազրույցը, ինչ պլաններ ունեք ապագայի հետ կապված եւ ինչ գործեր եք նախաձեռնել մոտ օրերս։ Մենք կարծում ենք, որ այսօր յուրաքանչյուր քաղաքական ուժ կամ քաղաքական գործիչ ունի մեկ խնդիր՝ համախմբել Արցախահայությանը, Արցախում ապրող բնակիչների, որովհետև մենք հասկանում ենք, որ միակ ուժը, որը կարող է դիմակայել այս մարտահրավերներին, դա կարող է լինել համաժողովրդական հավաքական ուժը, որը հանդես գա որպես գործոն, որևիցե իշխանություն, որևիցե ինդիմություն, որևիցե քաղաքական առանձին ուժ կամ որևիցե քաղաքական առանձին գործիչ իզորու չի այսօր դիմակայել այն մարտահրավերներին, որոնք արկա են։ Ուստի մեր կուսակցությունը ողջունել է այն համազգային շարժմանը, հանուն Արցախի պաշտպանության շարժմանը, որը սկիզբ է դրվել Արցախին եւ կոչ արել իր բոլոր շարքային անդամներից միջև համանախագահություն, որպեսզի ակտիվորեն միանան այդ շարժմանը եւ մասնակցեն այդ շարժման ձևավորմանը։ Միայն համահայկական համախմբման միջոցով է հնարավոր դիմակայել այսօր Արցախի հիմնախնդիրներին եւ այդ համահայկական միավորումը, այդ շարժումը պետք է ինքը արդեն գործոն դառնա տարածաշրջանում եւ ստիպի տարածաշրջանի բոլոր ուղերին, սկսած արտաքին խաղացող երկրի խաղացողներից մինչեւ սեփական իշխանությանը հաշվի նստել իր հետ։ Պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ձեզանից շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արցախի արդարություն կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյանի հետ։ Կհանդիպենք։